Օրես Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը Բրյուսելում հանդիպում ունեցան, ի՞նչ ակնկալիքներ ունեք այդ հանդիպումից։ Դժվար է ասել, ես չեմ զբաղվում քո։ Վստահում եք Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանին ոչ մեկին չեմ վստահում։ Մի ժամանակ վստահում էի, բայց հիմա ծախ դերասանություն եմ անում։ Ես չեմ ոչ մի բան։ Իմ տարիքին որ հարցնում ես, ոչ մի։ Լավ բան մի տեսակ չենք սպասում, բալես է, չգիտեմ։ Ոչ ոչ դրական ինչ-որ կատարումներ կա։ Ում համար դրական, մեր թե Ադրբեջանի։ Մեր համար։ Ինչ դրական բան օրինակ, մի քիչ մանրամասնեք։ Էդ։ Օրինակ գերիների հարցը լուծվեց, հա ինչ։ Առանձին բովշը ինչ-որ Միշելը բան էր արել։ Ասիքը դու կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանը դրական, հա ինչ-որ այդ հանդիպումը մեզ դրական։ Ճանապարհների կապակցությամբ խոսակցություն չի գնաց, միան երկար դիտի պիտի բացեն, որ իմ Ռուսաստանը իմ ավանությունը։ Հա մենք, այսինքն ձեր կարծիքով հիմա ապահով ենք, հա մենք փաստորեն։ Դե ապահով ենք, ապահով չենք, հիմա այդ կյանքը ցույց կտա էլի։ Իսկ մենք ունենք ժամանակ այդպես մտածելու, որ կյանքը ցույց կտա, կյանքը մեկ անգամ ցույց տվեց, ինչ-ինչ բաներ։ Դե դժվար հարցեր եք տալիս, դա հիմա կախված է գերտերությունների ինչ կորոշեն։ Հիմա դրական բաննա, որտեղ հիմա Եվրոմիությունն է խառնված, որ չի կարա արդեն արևը, որ ասած իր այդ բանը։ Այսինքն Եվրոպա արևմուտքը, հա, Նիկոլ Փաշինյանի կողքին է։ Հա, հիմա օրինակ այս խոսակցություն եղավ երեկ Սեմոն Շինյանն էի լսում, ասում է կարող այդ մարտի 16-ի բանը առաջ քաշի, Եվրոմիություն լավ պատմությունը գիտի, որտեղ ինքը Ալիևին էլ ասել է գնա պատմություն սովորի, չէ՞, ոչ ազգոյություն ունի, ոչ բան ունի Ադրբեջան։ Իսկ տեսեք, մենք Արցախից գալի մասը կորցրինք, ունենք հազարավոր զոհեր եւ այլն, այս ամենից հետո դրական ազդակներ սպասելը օրվա իշխանություններից իրատեսական է։ Չեմ կարա այդ ասեմ։ Չեմ կարա ասեմ, պիտի փոխվեն, երկուսը պիտի փոխվեն, սրանք են նրանք։ Ովքեր։ Նախկիններից է պիտի չնեն, սրանցից է պիտի չնեն։ Իսկ ո՞ւմ եք պատկերադնոր։ Չեմ կարա ասեմ, դազար ուժերը մեդան կգա։ Ամենալավ ակնկալիք։ Ինչու՞։ Ինձ թվում է, որ պետք է ամեն ինչ լավ լինի։ Այսինքն վստահում եք օրվա։ Սրանց վատ չի կարող էլ լինել։ Ոչ մի ակնկալիք, ճիշտն ասած, նայում եմ հեռուստատեսությամբ, հետաքրքրվում եմ եւ լսել եմ այս վերջերս ինչ որ փորձագետի, որը ասում էր, որ մեր համար մենք ասում ենք ճանապարհ, բայց իրականում դա միջանցք է, որը վերահսկում են Ռուսաստանի Դաշնության կողմից է վերահսկվելու, բայց Բրյուսելյան հանդիպումներից վերլուծություններ լսեցի եւ հասկացա, գուցե հիմա ավելի հանգիստ կլինենք, որովհետեւ միջանցքների մասին առայժմ խոսք չկար, միայն գնացքների, երկաթուղային ուղիների բացման մասին էր։ Հուսանք ժամանակ կձգենք եւ գոնե այս դեպքում ժամանակը մեր օգտին աշխատի։ Իսկ տեսեք, առհասարակ բացահայտ, հա, այդպիսի խոսակցություն չկա միջանցքների, բայց վստահում եք այս իշխանություններին, այսինքն որ գախտնի ինչ որ պայմանավորվածությունների, արդյոք չեն գնա։ Դե ինչքան հասկանում եմ, մենք անունը դնում ենք ճանապարհ, բայց իրականում դա միջանցք է։ Եվ հուսով եմ, որ գախնի պայմանավորվածություններ չեն լինի, չնայած ոչ մի բանի էլ վստահ չեմ։